Հայաստանում 2020-21 թվականներին չարորակ նորագոյացությունների ընդհանուր թիվը 7.5%-ով աճել է։ Այս ցուցանիշն են փաստում վիճակագրական տվյալները։ 2017-21-ին քաղցկեղի դեպքերը 20%-ով ավելացել են, սակայն դրան զուգահեռ նվազել է առաջին անգամ գրանցվող դեպքերի թիվը 9%-ով։ Վերջերս հրապարակված տվյալները միաժամանակ կոտրում են նաև այն կարծրատիպը, թե իբր հանքարդյունաբերական սյունիքն ու ռուսկների թվով հանրապետությունում առաջատար է։ Առողջապահության ազգային ինստիտուտի հրապարակած վերջին տվյալների համաձայն Հայաստանում ամեն 54-րդ մարդն ունի քաղցկեղ։ 2021 թվականին հանրապետությունում գրանցվել է 54519 դեպք։ Ընդհանուր դեպքերի թվով առաջատարը բնականաբար մայրաքաղաք Երևանն է։ Նրան հետևում են Կոտայքը, Լոռին, Շիրակը, Արարատը, Արմավիրը, Գեղարքունիքը, Արագածոտնը, Տավուշը, Սյունիքը, Վայոց ձորը։ 100,000 բնակչի հաշվով քաղցկեղի ամենաբարձր ցուցանիշը գրանցվել է Լոռու մարզում, ամենացածրը Սյունիքում։ Մի գուցե վիճակագրական տվյալները այնպես նոր չեն հայտ եկել, այսպես կարող եմ ասել, ուղղակի մենք նոր ենք երևի բոլորս, մեզ բոլորից հանրության համար հասանելի է դարել, դրա համար ուշադրություն է գրավում, բայց այդ ցուցանիշները դրա միտումը երևում էր, ես վերջին տարիներին ասում էի, որ դա այդպես չէ, որ թվում է, թե Սյունիքի մարզում շատ բարձր են ցուցանիշները օնկոլոգիական հիվանդացության, բայց տեսակը փաստորեն վերլուծությունը ցույց է տալիս, որ մենք Հայաստանի Հանրապետության միջին թվաբանականի մոտ ենք կանգնած, ավելի ցածր մի քիչ։ Վարչության պետը նկատում է, նվազել է նաև մարզում ռուսկաբանական հիվանդությունների պատճառով մահացության թիվը, բայց միաժամանակ ավելացել են հաշվառված հիվանդները, ինչը նշանակում է, որ 5 տարվա ապրելիության ցուցանիշը մեզանում անընդհատ աճում է։ Սա համակցված լավ բուժման արդյունք է։ Հայաստանում քաղցկեղ ավելի շատ հանդիպում է կանանց շրջանում 55%, տղամարդկանց շրջանում 45%. Կանանց շրջանում ուռուցքի ամենատարածված տեսակը կրծքագեղձի քաղցկեղն է, տղամարդկանցը՝ շնչափողինը, բրոնխներինը, թոքինը։ Կանանց շրջանում գերակշռում է նաև արգանդի պարանոցի, արգանդի մարմնի և հաստաղու, իսկ տղամարդկանց շրջանում միզապարկի, շագանակագեղձի, հաստաղու, ստամոքսի քաղցկեղը։ Հայաստանյան այս վիճակագրությունը գրեթե նույնական է համաշխարհային տվյալների հետ։ Քաղցկեղը բազմագործոնային հիվանդություն է, չկա գիտությանը հայտնի մեկ կոնկրետ պատճառ, որն առանց որևէ այլ գործոնների ազդեցության առաջացնում է ուռուցք։ Քանի որ խոսքն այստեղ մեկ հիվանդության մասին չէ, այլ մոլեկուլյար գենետիկ մակարդակով իրարից տարբերվող բազմաթիվ հիվանդությունների, որոնց առաջացման մեջ տարբեր արտաքին և ներքին ռիսկի գործոններ կան, ասում է բժիշկ ուռուցքաբան Մարինե Ռուշանյանը։ Արտաքին ռիսկի գործոնները կարող են լինել քիմիական, կենսաբանական, ֆիզիկական, արտաքինչարի կողմից տարբեր ազդեցություններ, իսկ ներքին գործոնները հիմնականում տարբեր մուտացիաներ են, ժառանգական նախադրամադրվածությունն, այսինքն այն ամեն ինչը բջի կամ գենի մակարդակով է տեղի ունենում, նպաստում է, որպեսի բջիջը անկառավարելի կիսվի, բազմանա ու փոխի իր ֆունկցիան ու առաջացնի գոյացություն, որը հետագայում կարող է տարածվել օրգանիզմի այլ հատվածներ։ Օգտվել պետական սկրինինգային ծրագրերից, թողնել ծխելը, վարել առողջ ապրելակերպ, տարեկան գոնե մեկ անգամ անցնել ուտրաձայնային հետազոտություն, չնչի նախտանշանի դեպքում անգամ դիմել մասնագետի։ Քայլերի այս հաջորդականության դեպքում միայն հնարավոր կլինի կանխել կամ վաղ հայտնաբերել ուռուցքը և համոզվել, որ այն դատավճիռ չէ։